Շուտով արձակուրդներ են եւ չգիտես ինչ ես անելու, չգիտես ինչպես ես կազմակերպելու ակտիվ հանգիստդ, այսօր հանուն վաղվա նախագիծը ներկայացնում է լավագույնը լավագույններից մրցույթը։ Մենք քո փոխարեն քեզ համար ընտրել ենք լավագույն տարբերակը հանգստանալու եւ ուշադրություն շահելու 1 միլիոն դրամ։ Այո, այո, դու շատ ճիշտ լսեցիր։ Հայաստանում մեկնարկում է ամենահայրենասիրական ասմունքի մրցույթը, որին մասնակցելով դու կարող ես շահել 1 միլիոն դրամ։ Արի, ընթերցիր քո հայրենասիրական բանաստեղծությունը եւ շահիր 1 միլիոն դրամ։ Մրցույթին կարող են մասնակցել 12-ից 25 տարեկան բոլոր պատանիները եւ երիտասարդները, ներկայացնելով իրենց հայրենասիրական բանաստեղծությունը։ Մրցույթի երկրորդ եւ երրորդ տեղերը զբաղեցրած մասնակիցների համար եւս պատրաստել ենք գեղեցիկ անակնկալներ։ Շտապիր գրանցվել։ Արի քո միլիոնի հետևից։